Վիդեոբարարանի համար ընտրել ենք մի քանի փոխկապակցված թեմաներ. զանգվածային մշակույթ, սպառողական հասարակություն, ենթամշակույթներ, կենսավոճեր եւ այլն. Առաջին թեման զանգվածային մշակույթն է, նույն ինքը ցածր մշակույթը։ Անգլերենում օգտագործում են երկու տերմիններ՝ mass culture եւ popular culture։ Երբեմն որպես հոմանիշներ առօրյա լեզվի մեջ, բայց մշակութային ուսումնասիրությունների տիրույթում երկրորդը համարում է առաջինի այլընտրանքը, որի մասին ես կխոսեմ։ Popular բարի թարգմանությունը հարուցում է որոշ դժվարություններ հայերենում։ Բառացի թարգմանությամբ կլինի ժողովրդական, որը հայերենում ունի այլ իմաստ՝ folk-ը։ Թեև ֆոլկլորայինը արդեն ժողովրդականը չէ, այլ եւ սա խորհրդային շրջանի երկիմաստություններից մեկն է՝ ազգագրական կամ բանահյուսականը։ Ես հիմնականում կօգտագործեմ հանրամատչելի բառը, ուրեմն popular-ը հանրամատչելին է։ Հայերենում կան նաեւ ռուսերենի միջնորդությամբ մտած popular եւ massայական բառերը, որ երբեմն օգտագործվում են որպես հոմանիշներ։ Կան նաև նույն իմաստը արտահայտող թեթև բառը, որը թերևս նույն ճանապարհով է, այսինքն ռուսերենից է մտել հայերեն, եւ օգտագործվում է այնպիսի արտահայտություններում, ինչպես թեթև երաժշտություն, լոգկա մուզիկա կամ թեթև ժանր, լոգկի ժանր։ Ինչպես Ռեյմոնդ Ուիլյամսը նկատում, mass զանգված բառը կարող է օգտագործվել եւ դրական եւ բացական իմաստով, կախված նրանից, թե ինչպես է ընկալվում զանգվածը, որպես սուբյեկտ, թե որպես օբյեկտ։ Վերջին տասնամյակներում գերակշռում է երկրորդ գործածությունը։ Միջդեռ խորհրդային միությունում երկար ժամանակ զանգվածային բառը ուներ դրական հարանշանակություն, դասակարգային բաժանարար գծերի ձերծ հավաքականության միասնությունը։ Հայերենում զանգված բառ ունի երկու հոմանիշ՝ բազմություն եւ ամբող, որոնք նույնպես հաճախ բացական իմաստով են օգտագործվում, բայց կարող են ունենալ նաև դրական նշանակություն, ինչպես Չարենցի մոտ ամբողջները խելագարված արտահայտության մեջ դարձյալ խորհրդային վաղ շրջանի համատեքստում։ Զանգվածայնացման, զանգվածների եւ զանգվածային մշակույթի թեման զբաղեցրել է 20-րդ դարի բազմաթիվ մտածողների եւ հեղինակների։ Կարելի է նշել օրինակ Օրտեգա Իգասետի «Զանգվածների ապստամբությունը» գիրքը 1929 թվական, Էլիաս Կանետի «Զանգված եւ իշխանություն» գիրքը 1959 թվական, բայց նաեւ Գեորգ Զիմելի, Թեոդոր Ադորնոյի եւ ուրիշների աշխատանքները։ Զանգված բառը այս դեպքում հղում է արդյունքյան դարաշրջանում առաջ եկող գոյության նոր պայմաններին՝ հասարակությունների զանգվածայնացմանը կամ զանգվածային հասարակության ձևավորմանը։ Արևմտյան հասարակություններում արդյունաբերական հեղափոխությանն ուղեկցող այնպիսի լայնամասշտաբ փոփոխություններ, ինչպես բնակչության արագ աճ եւ մարդկանց հոսքը գյուղական վայրերից դեպի քաղաքներ, ստեղծեցին խտության պայմաններում ապրող մարդկանց մեծ հավաքականություններ, պահանջելով դրանց կարիքները բավարարող ենթակառուցվածքներ եւ զանգվածային սպասարկման ծառայություններ, այդ թվում զանգվածային հաղորդակցություն եւ զանգվածային տեղեկատվամիջոցներ, mass media։ 20-րդ դարի սկզբին տպագրական հաստոցի գյուտից հարյուրամյակներ անց ի հայտ եկան իսկական բուն զանգվածային տեղեկատվամիջոցները՝ կինոն եւ ռադիոն։ Ուրբանացումը նշանակում էր ավանդական հասարակության միավորող ուժերի, հատկապես կրոնի թուլացումը, համայնքների հատվածականացումը, ֆրագմենտացումը։ Եվ այս պայմաններում անհրաժեշտությունը սոցիալական միավորման նոր մեխանիզմների, այդ թվում զանգվածային հաղորդակցության միջոցների եւ զանգվածային մշակույթի։ Ընդհանուր առմամբ, տարբեր բարակապակցություններում զանգվածային հաղորդակցություն, զանգվածային լսարան եւ այլն օգտագործվող զանգվածայինը հարանշանակում է բացասական հայացք, մեծածավալ, չտարբերակված, անդեմ, կարգից զուրկ հավաքականության նկատմամբ։ Արդյունաբերական հասարակության գալստյան առաջին արձագանքներից մեկն էր 19-րդ դարի բրիտանացի ազդեցիկ մտածող Մեթյու Արնոլդի «Մշակույթ եւ անարխիա» գիրքը 1882 թվական։ Նրա համար մեծատարով մշակույթը, մեծատար CEO-ով culture-ը, մեծ ստեղծագործողների ստեղծածն էր, լավագույնը, որ մտածվել եւ ասվել է։ Այսպիսով հաստատվեցին բարձր մշակույթի սահմանները, ինչը պետք է հիմք դառնար հետագա քննադատների համար՝ Ֆրենկ Լիվիսից մինչև Ֆրանկֆուրտի դպրոց եւ ուրիշներ։ Բրիտանացի գրականագետ Ֆրենկ Լիվիսը, ի թիվս ուրիշների, 1930-ականներին արձանագրեց ժամանակակից հասարակության նյութապաշտությունն ու սպառած մշակույթի ցածրաժեքությունը անցյալի մեծ արժեքների հանդիման, նկատի ունենալով իր ժամանակի կինոն, պոպերաշտությունը, ռադիոհաղորդումները եւ այլն։ Այսպիսով զանգվածային մշակույթը նսեմացուցիչ տերմին է,
մատնանշում է ապրանքային հիմք ունեցող կապիտալիստական մշակույթի, ես հիմա կթվարկեմ հատկանիշները, առաջին, ոչ աուտենտիկ, այսինքն ոչ վավերական, անիսկական, երկրորդ, ձեռնացող, մանիպուլացնող եւ երրորդ, բավարարություն չբերող բնույթը։ Հիմա խոսեմ դրանց մասին առանձին-առանձին։ Հասկանալի, այս բնորոշումը կատարվում է գրականության, արվեստի ու երաժշտության մեջ օժտված անհատների ստեղծած բարձր մշակույթի, ինչպես նաև ավանդական աշխարհում ստեղծված բանահյուսական ֆոլկ մշակույթի համեմատությամբ։ Դրանք էին համարվում իսկական աուտենտիկ մշակույթը։ Դա էր, որ տեղի էր տալիս զանգվածաբար արտադրվող ստանդարտացված զանգվածային մշակույթի առաջ և մտավորական էլիտայի հոգացության կարիք ուներ։ Այս դիրքորոշումը ապավինում է արտիստական ոգու ստեղծած արվեստի գործի ռոմանտիկական գաղափարին, ստեղծագործության խորը բովանդակությանը և դրա պատշաճ ձևական արտահայտության կատարելությանը։ Այն հեշտությամբ չի տրվում լսարանին և պահանջում է համապատասխան գիտելիք, հմտություններ և աշխատանք, փոխարենը պարգևելով իսկական գեղագիտական ապրումի փորձառության հնարավորություն։ Այս տեսանկյունից դիտված, զանգվածային մշակույթը պարզունակ է և մակերեսային։ Կապիտալիստական կորպորացիաները այն արտադրում են համապատասխան ճաշակ ունեցող խմբերի համար առավելագույն շահույթ ստանալու նպատակով։ Այսպիսով, զանգվածային մշակույթը, կրկնում եմ վերևի, ուրեմն վերաբերված բնութագրումները, աուտենտիկ, վավերական, իսկական չէ, քանի որ ստեղծված չէ օժտված արտիստի կամ ժողովրդի կողմից։ Երկրորդ, այն մանիպուլատիվ, ձեռնացողական, ձեռնավարական է, քանի որ առաջնային նպատակը վաճառքն ու շահութաբերությունն է։ Երրորդ, այն բավարարություն չի բերում, քանի որ Ադորնոյի բառերով ասած, մատուցվում է արդեն ծանված, ուստի դյուրամարս է, սպարողից աշխատանք չի պահանջում և չի հարստացնում նրան։ Ադորնոն և Հորքհայմերը իրենց նշանավոր գրքում առաջարկեցին մշակույթ արդյունաբերություն տերմինը, որ նշանակում է այն կազմակերպությունները, որ ներգրավված են զվարճության, մշակութային կամ գեղագիտական աշխատանքի ռացիոնալացման, կազմակերպման և շահագործման մեջ շահույթ ստեղծելու և շուկայական համակարգի գործունեությունը ապահովելու համար։ Մշակույթը այլևս կապիտալիստական կորպորացիաների արտադրություն է, որ դառնում է տիրապետող սոցիալական խմբի արժեքների ու հասարակության մեջ ունեցած շահերի մարմնացումը։ Այս ստանդարտացված, չտարբերակված հարմարվողական մշակույթը ձևավորում է իր լսարանը իր նմանությամբ։ Ադորնոյի ու Հորքհայմերի համար մշակույթի փոխակերպումը պարզունակ զանգվածային ձևով գործարանում արտադրված ապրանքի առավել ակներև էր, օրինակ, Հոլիվուդի ֆիլմերի հոսքային արտադրության համակարգում։ Զանգվածային մշակույթը ի հակադրություն բարձր մշակույթի ոչ միայն չի հավակնում փոխել, կրթել, հարստացնել մարդուն, ինչպես մնդում են շատ քննադատներ, այլ, ինչպես պարզաբանում է Ադորնոն, իջեցնում, նվաստացնում է նրան։ Իր գրեհեկությամբ և չմիջնորդավորվածությամբ հանրամատչելի կամ պոպուլյար երաժշտությունը հիշեցնում է ունկնդրին, մեջբերում է։ Ոչինչ չի կարող լինել քեզնից լավը, ոչինչ իրավունք չունի համարել իրեն ավելի լավը, քան դու կաս կամ թվում ես քեզ։ Ունկնդրի այսպիսի նվաստացումը կազմակերպում է և այդ նվաստացման հետ նրան նույնացումը իրականացվում է պլանավորված ձևով։ Ըստ Ադորնոյի, սա է հանրամատչելի երաժշտության խայտառակությունը, ոչ թե այն, ինչի համար նրան սովորաբար կշտամբում են, այն է անհոգի լինելը կամ անզուսպ զգացմունքայնությունը։ Զանգվածային մշակույթի նկատմամբ նոր, այլ ընտրական մոտեցում առաջ է գալիս Բրիտանիայում 1950-ականների մասնավորապես տեսաբան և մշակութային քննադատ Ռեյմոնդ Ուիլյամսի աշխատանքներում։ Կարելի է հիշատակել օրինակ նրա «Մշակույթ և հասարակություն» վճռական նշանակություն ունեցող գիրքը 1958 թվական։ Ուիլյամսը ձևակերպեց սկզբունքային հարցը. ովքեր են զանգվածները։ Նկատելով, որ զանգվածների մասին գրողներից ոչ մեկը իրեն չի ներառում զանգվածի մեջ, որ նրանց համար զանգվածները ուրիշ մարդիկ են։ Ուիլյամսը ծնվել էր գյուղական ընտանիքում և պնդում էր, որ զանգվածային մշակույթը քննադատող տեսաբանների պատկերացումները սովորական մարդկանց կյանքի մասին սխալ են, ճիշտ չեն։ Նա առաջարկեց զանգվածային մշակույթ տերմինի փոխարեն օգտագործել ավելի համակրողական, հանրամատչելի, պոպուլյար մշակույթ տերմինը։ Ուիլյամսը առաջարկեց մշակույթի ավելի լայն սահմանում։ Մշակույթը միայն այն չէ, ինչ ստեղծում են տաղանդավոր մարդիկ։
նախատեսված արտոնյալ փոքրամասնության համար, որն էլ կարող է ընդունել եւ գնահատել այդ մշակույթը։ Մշակույթը նաեւ այն է, ինչպես մարդիկ ապրում են իրենց կյանքը։ Ըստ նրա, մշակույթը սովորական է։ Այն մարդկանց ամբողջ կենսակերպն է։ Իմիջի այլոց, առօրյա կյանքի մաս են կազմում նաեւ այն ձևերն ու պրակտիկաները, որոնցով մարդիկ ընկալում եւ յուրացնում են բարձր մշակույթը։ Ասվածը չի նշանակում զանգվածային մշակույթի կամ հանրամատչելի մշակույթի պարզ փառաբանություն։ Այդ արտադրանքի բացասական ասպեկտների անտեսում ավելի շուտ հաստատվում է այդ մշակույթի սոցիալական կարևորությունը եւ այդ տեսանկյունից նրա ուսումնասիրության պատշաճ արժանի լինելը։ Վիլյամսը մշակութային ուսումնասիրությունների բրիտանական դպրոցի հիմնադիրներից մեկն է եւ նրա մոտեցումը մեկնակետային էր այդ դպրոցի համար։ Ուստի մշակութային ուսումնասիրությունների մեջ ընդունված է ավելի համակրական հանրամատչելի մշակույթ հղացքը, հասկացությունը։ Ինչ փաստարկներ են առաջ քաշում այս նախապատվության եւ այս հետազոտական մոտեցման օգտին։ Կթվարկեմ դրանցից մի քանիսը հիմնականները։ Առաջինը՝ վիճարկման ենթակայն մշակույթի որակի բարձր կամ ցածր լինելու մշակութային տեքստերի գեղագիտական արժանիքների մասին դատողությունները։ Հայտնի է օրինակ, որ ժամանակի ընթացքում մշակութային նույն առարկայի գնահատականները կարող են շոշափելիորեն փոխվել։ Դրանք հարաբերական են նաև տարբեր մշակութային համատեքստերի տեսանկյունից։ Մի մշակույթում բարձր գնահատվողը կարող է այդքան էլ բարձր չգնահատվել ուրիշ մշակութային համատեքստում։ Միևնույն ժամանակ գեղեցկության, ներդաշնակության եւ ձևական կատարելության հասկացությունները տարբեր մարդիկ կարող են կիրառել ինչպես գեղանկարի կամ վեպի, այնպես էլ ասենք ավտոմեքենայի նկատմամբ։ Վերջապես, մշակութային ուսումնասիրությունների տիրույթի քննադատների պնդմամբ մշակույթի գնահատումը եւ դասակարգումը ըստ որակի եւ գեղարվեստական արժանիքների կատարում է մշակութային ճաշակի այնպիսի հիերարխիայի հիման վրա, որն արտացոլում է սոցիալական խավերի դասավորությունը եւ ժամանակակից հասարակություններում ունի ինստիտուցիոնալացված հասարակութենացված բնույթ։ Այս առումով էլիտային մշակութային քննադատների վերաբերմունքը հանրամատչելի մշակույթի նկատմամբ ունի ոչ միայն գեղարվեստական, այլև սոցիալական դերթապատճառներ։ Բարձրաճաշակի եւ ցածրաճաշակի տարբերակումը եւ առհասարակ ճաշակների դասակարգումը հիմնված չէ ունիվերսալ գեղագիտական չափանիշների վրա, ինչպես երբեմն ներկայացվում է։ Ոչ էլ անհատական նախապատվության արդյունք է, երբ ասում են, թե ճաշակին ընկեր չկա։ Ճաշակը ենթադրում է կուտակված գիտելիք, ուրիշ բառով ասած մշակութային կապիտալ, որը մարդկանց մատչելի է անհավասար ձևով։ Եվ միևնույն ժամանակ կապիտալի ուրիշ տեսակների նման, տնտեսական կապիտալ, սոցիալական կապիտալ, օժտում է այն ունեցողներին իշխանությամբ եւ կարգավիճակով։ Հաջորդ փաստարկը աուտենտիկ բավերական ժողովրդական մշակույթի մասին է եւ պնդում է, որ այսօր արդեն չկա իսկական ժողովրդական ոչ ապրանքային մշակույթ, որի հետ կարելի լինել համեմատել եւ ստորադասել հանրամատչելի մշակույթը։ Թերևս աուտենտիկ, բավերական, օրգանական, բանահյուսական մշակույթի մասին ներկա պատկերացումը իրականում խիստ իդեալականացման արդյունք է։ Ավելին, մշակութային ուսումնասիրություններում առաջարկում է մշակույթի մասին արժեքային դատողություններ անելիս կենտրոնանալ ոչ այնքան մշակույթի արտադրության պայմանների, որքան սպառման ձևերի վրա, պնդելով, որ հանրամատչելի մշակույթի լսարանը կրավորական սպառող չէ, և մշակույթի տեքստերից դուրս է բերում սեփական իմաստները, որոնք անպայման չէ, որ համընկնեն այն իմաստների հետ, որ քննադատները գտնում են այդ տեքստերի մեջ։ Սա նաև հուշում է, որ արժեքներն ու իմաստները ներհատուկ չեն առարկաներին, այլ կառուցվում են օգտագործման միջոցով, օգտագործման ժամանակ։ Այսինքն, առևտրային մշակույթի ապրանքային բնույթը կարող է փոխհատուցվել այն իմաստաստեղծ աշխատանքով, որ ստեղծագործական սպառման ընթացքում կատարում է լսարանը, օգտագործելով սեփական կարողություններն ու գիտելիքը։ Ուրեմն, հանրամատչելի մշակույթը ոչ թե այն է, ինչ մարդկանց առաջարկում են կապիտալիստական կորպորացիաները, այլ ապրանքի եւ լսարանի փոխներգործության ժամանակ ստեղծվող իմաստներն ու պրակտիկաները։ Սա հիմնարար, ուրեմն, փոփոխություն է, հիմնարար փոփոխված տեսանկյուն է հանրամատչելի մշակույթի նկատմամբ, որ գտնում ենք մշակութային ուսումնասիրությունների տիրույթում։ Ըստ Քրիս Բարքերի, այս փաստարկը շրջում է ավանդական հարցը, մեջբերում եմ, ինչպես է մշակույթ արդյունաբերությունը վերածում մարդկանց ապրանքների, որ ծառայում են նրա շահերին,
հոգուտ այն բանի հետազոտության, թե ինչպես են մարդիկ վերածում արդյունաբերական արտադրանքը իրենց հանրամատչելի մշակույթի, որը ծառայում է իրենց հետաքրքրություններին։ Շարունակում եմ մեջբերել։ Մշակութային ուսումնասիրությունները հասկանում է, որ հանրամատչելի մշակույթը համաձայնության ու դիմադրության ասպարեզ է մշակութային իմաստների համար մղվող պայքարում։ Այս առումով մշակութային ուսումնասիրությունները առաջնորդվում է հանրամատչելի մշակույթի որպես հանուն նշանակության մղվող պայքարի տեղի քաղաքական հղացմամբ։ Այն մի ասպարեզ է, որտեղ ձեռք է բերվում կամ վիճարկվում է մշակութային գերիշխանությունը։ Այս կերպ հասկացված հանրային մշակույթի մասին դատողությունները հետաքրքրված չեն ինքնին մշակութային կամ գեղագիտական արժեքի հարցերով, այլ առնչում են դասակարգման և իշխանության հարցերին։ Փոքրիկ մի հավելվածի նման, ուրեմն ցանկանում եմ անդրադառնալ շատ համառոտ ձևով հետևյալ հարցին. արդյոք խորհրդային միությունում կար զանգվածային մշակույթ, կամ եթե ձևակերպեմ այլ կերպ, ինչ կարելի է ասել արևմտյան զանգվածային մշակույթի և սոցրեալիստական մշակույթի փոխհարաբերության մասին։ Այս հարցին անդրադարձել են շատերը, ի թիվս ուրիշների Սվետլանա Բոյմը, Բորիս Գրոյսը։ Շատ հետազոտողներ պնդում են, որ խորհրդային միությունում կար մի մշակույթ, որը շատ բաներով նման էր արևմտյան զանգվածային մշակույթին, բայց և ուներ սկզբունքային տարբերություններ։ Եթե արևմտյան զանգվածային մշակույթը որոշում է շուկայական մեխանիզմներով, ապա ստալինյան շրջանի մշակույթը հակա առևտրային, ոչ կոմերցիոն բնույթ ուներ։ Ինչպես նկատում է Գրոյսը, խորհրդային զանգվածային մշակույթը ձևով զանգվածային էր, բովանդակությամբ ավանգարդային, ձևով հանրամատչելի, իսկ բովանդակությամբ և նպատակներով խորապես գաղափարաբանականացված և ուտոպիական։ Այն ձգտում էր ոչ թե զվարճացնել, այլ վերադաստիրակել։ Թվում է, թե մշակույթի մասին վերջին տարիների հայաստանյան քննարկումներում ուրվագծվում է մշակույթի կամ իսկական մշակույթի մասին հենց այսպիսի պատկերացում, որպես վերադաստիրակության միջոց. Փոխելով փչացած այլասերված մշակույթը, փոխել մարդկանց։ Այսօր հայաստանյան և ներմուծվող և տեղում արտադրվող հանրամատչելի մշակույթը դիտարկվում է գրեթե բացառապես այն բարոյական խուճապի հորիզոնում, որ ժամանակ առ ժամանակ հարուցում են սերիալները, առևտրային գովազդը կամ ոչ ազգային համարվող պոպուլյար հանրամատչելի երաժշտությունը։ Քննարկվում է առայժմ հիմնականում մերժելու համար և հիմնականում բարձր ազգային մշակույթի երևակայական դիրքից։ Մշակույթից ունեցած ակնկալիքները հիշեցնում են խորհրդային գաղափարաբանության ձգտումը, վերադաստիրակել հասարակությունը կամ Ֆրենկ Լիվիսի հասարակությունը փոխակերպելու էլիտիստական նախագիծը։ Հասկանալի պատճառներով հայ մտավորականները գերադասում են խոսել ոչ թե հասարակության, այլ ժողովրդի կամ ազգի մասին։ Սա ինձ թվում է ժամանակավրեպ և ոչ արդյունավետ, քանի որ ազգային ինքնությունը այլևս չի սահմանվում բացառապես բարձր մշակույթով, իսկ բարձր մշակույթի մերօրյա պահապանները չունեն խորհրդային ժամանակի հեղինակությունն ու լիազորությունը։ Կարծում եմ, ժամանակակից մշակութային ինքնությունը այլևս չի կարող նկարագրվել միայն անցյալի բարձր անուններով և խորհրդանիշներով։ Այն հարկ է պատկերացնել որպես շատ ավելի տարասեր, հարափոփող կազմություն, բաղկացած նաև հանրամատչելի մշակույթի տարրերից։ Չպետք է մոռանալ նաև այն, որ հանրամատչելի մշակույթը ոչ միայն գերիշխանության հաստատման և վիճարկման տեղ է, տեղական խնդիր, որ լավ են հասկանում երկրի իշխանությունները, այլև գլոբալ մշակութային ճնշումները դիմագրավելու հիմնական տեղը, հանգամանք, որ վրիպում է մշակույթի տեղատվությամբ մտահոգ մարդկանց ուշադրությունից։